Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես ցանկանում եմ բոլորիս ոչ անել, բոլոր խմբակցության ներկայացուցիչներին, կառավարության ծրագրի քննարկումը շարունակել քաղաքական կոռեկտության սահմաններում, չտրվել պահի կամ էմոցիաների ազդեցությանը և չարտաբերել բարեր, արտահայտություններ, որոնք երկու կամ հինգ քայլ հետո կարող են մարդուն ստիպել փոշմանելու կամ վերանայելու տեսակետը։ Հարգելի պարոն Մելքումյան, սիրելի գործընկեր, խնդրում եմ այսուհետ դուք անձամբ նախագահ Սարգսյանի մասին խոսելիս չօգտագործել քաղաքական բռնապետ արտահայտությունը իմ բերած նախաբանում նշված հանգամանքով պայմանավորված։ Շնորհակալություն։ Պարոն Կարքով Միքայել Մելքումյան։ Հարգելի գործընկեր պարոն Ֆարմանյան, զսպեք ձեր ուրեմն մոլուցքը հակադարձելու և բոլոր արտահայտությունները ընկալեք քաղաքական հարթության վրա։ Այն ինչ որ կա իրականությունը, հենց այդպես էլ կա, կարողացեք ընկալել հավուր պատշաճի իրականությունը, բոլոր հարցադրումները գտնվում են քաղաքական հարթության վրա, այսքան։ Քաղաքական հարթության վրա շարունակենք մտքերի փոխանակությունը։ Արմեն Աշոտյան, Վարման Կարքով։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ մեր հեռուստադիտողը լսարանը ամեն ինչ տեսնում է, գիտի, պարզապես մի քաղաքակիրթ հորդոր իմ որոշ գործընկերներին, երբ որ բնակվում ես ապակետանակի մեջ, չարժե քարեր, չարեր, ձայնը, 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 ես ձեզ խնդրում եմ, ձայնը, ես խնդրում եմ ձեզ, վիրավորական հարգելի գործընկերներ, իրականում խնդրում եմ կրքեր մի բորբոքեք, պարոն Աշոտյան, վերջացրեք և խնդրում եմ հարգելի գործընկերներ, հանդարտություն պահպանեք։ Հարգելի գործընկերներ, նորից կրկնում եմ հորդորս, բնակվելով ապակետանակների մեջ չարժե հարևանների հետ կռիվանել քարն ետելով, կարծում եմ դա ոչ մի լավ բան չի բերում, հատկապես երկրին։ Շնորհակալություն։